ներծեց։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի օրակարգ։ Հակարագորդը վերսկսել հարձակողական գործողությունները հարավային ուղությամբ, թեժ մարդեր կընթանան, պաշտպանության նախարարության խոսնակ։ Կաչակցինք Հայաստանի ժողովրդին, Թուրքիան պետք է դուրս կապադերազմեն, Լոս Անջելեսի քաղաքապետ։ Արցախի մեջ հակարագորդի կոմեդասնութ խաղաղպնագիչը սպան նվեր է, armeniasputnik.am։ Արաբական պետություններու լիգայի գլխավոր քարտուղարը դատապարտել է լարվածությունը խորացնող Թուրքիային։ Արևմտյան Հայաստանի մեջ հայտնաբերվել է ուրարտական ժամանակաշրջանի ժայռափոր թամփարան։ Ուսուցիչներու համաշխարհային օր։ Հոկտեմբերի 4-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հերթական արդահերթ նիստը։ Նիստին մասնակցեցան Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը, խորհրդարանի խոսնակ Լեոնարդո Բասմաջյանը, վարչապետ Սեդ Ամելիկյանը, կառավարության անդամներ եւ պատգամավորներ։ Նիստի ընթացքին գլխավոր քննարկման նյութը Արցախի եւ սահմանին դիրող իրավիճակներ։ Արցախի հանրապետութենեն խորհրդարանի անդամը ներկայացուց վերջին տեղեկություններ Արցախեն։ Համացանցով միացած մասնակիցները վերահաստատեցին Արցախի օժանդակելու իրենց պատրաստակամությունը։ Նիստին իրենց ակտիվ մասնակցությունը ցուցաբերեցին նաև Լատինական Ամերիկայի պատգամավորները։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի նիստերը տեղի ունենա ամեն օր։ Հակարագորդը վերսկսել հարցակողական գործողություններ Արցախյան ջագատի հարավային ուղությամբ, այս մասին Facebook-ի իրաչին քրերը պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Թեժ մարդեր կընթանան, պաշտպանության բանակի ստորաբաժանումները արժանի հակահարված կհասցնեն թշնամական ուժերուն, հավելել է ան։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակումը սկսել է Արցախի մեջ, թիրախավորելով նաև խաղաղ բնակչությանը։ Հոկտեմբերի 4-ի դրությամբ Արցախի զինուժը խոցել է հակարագորդի 14 ուղղաթիր, 17 ինքնաթիր, 124 անոթաչու թռչող սարք, 368 միավոր զրահատեխնիկա, հիմնականը թանգեր, 82 ավտոտրանսպորտ, 10 զրահափոխադրիչ, 1 դոս մեգաձաներ հրետանային համակարգ, 4 սմերջ և 1 ուրական համազարգային գրագիրի ակտիվ կայանքներ։ Հակարագորդը ունի ավելի քան 3145 զոհ, ավելի քան 5270 վիրավոր։ Այս պահին հակարագորդը մեծ ինտենսիվությամբ հրթիրային հարվածներ կհասցնի Ստեփանագերդին, քրազյո պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Քարսեթին իր Twitter-յան էջին աջակցություն հայտնել է հայերուն և Վաշինգտոնի ղեկավարությանը, գոչով Արցախի մեջ ռազմական գործողություններ ու դադարեցման համար համապատասխան քայլեր ձեռնարկել։ Լոս Անջելեսը հպարտ է հայկական ամենամեծ սփյուռքի դունը գոչվելու համար։ Մենք կանգնած ենք Հայաստանի ժողովրդի հետ։ Գոչ կնենք Վաշինգտոնի մեր առաջնորդներուն հետևողական և խիստիվանագիտական քայլերը ձեռնարկել Արցախի մեջ խաղաղություն հաստատելու համար։ Թուրքիան պետք է դուրս կապադերազմեն, գրած է ան։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակումը սկսել է Արցախի մեջ, թիրախավորելով նաև խաղաղ բնակչությանը։ Արցախի մեջ հակարագորդի հրետագոծություններու հետևանքով մինչև այսօր սպան նվեր է 18 խաղաղ բնակիչ։ Դեղեկությունը գահիտնի Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի գրասենյակը, որը միջանկյալ զեկույց հրապարակել է։ Ըստ այս զեկույցի մահվան թեփքեր արձանագրվել են Ստեփանագերդ, Մարդունի, Հաթրուտ, Մարտագերդ քաղաքներուն մեջ, Մարտագերդի շրջանի, Ալաշան բնակավայրին մեջ և Մեծշեն համայնքի հարագից վայրը։ Մարմնական վնասվածքները ստացել են ընդհանուր առմամբ 80, մարդ որմևացունը ստացել են լուրջ վնասվածքներ։ Անոնց 148-ը դղամարդիկ են, 12-ը կանայք, որոնք փեգորային հարվածներու հետևանքով դարբեր աստիճանի վնասվածքները ստացել են ստորին և վերին վերջույթներու թեմքի շրջանին։ Մարդիկ մահացած ու վնասվածքները ստացած են արգելված զինադեսակներու մեթոդներու գիրարման հետևանքով, որոնք ադրբեջանական զինյալ ուժերը գիրարել են խաղաղ բնակչության նկատմամբ։ Պաշտպանի գրասենյակը հրապարակել է նաև Ադրբեջանի սանցազերծած ռազմական ագրեսիայի զոհթարցած քաղաքացիական անձերու դվյալները հոկտեմբերի 3-ի դրությամբ։ Արաբական պետություններու լիգայի գլխավոր քարտուղար Ահմեդ Աբուլղայդը հայտարարել է, որ Կովկասյան և Միջերկրաձովյան տարածաշրջաններուն տարածաշրջանային լարվածությունը խորացնելու Թուրքիայի թերը վատ ավարտ կունենա այդ երկրի համար։ Արաբ Նյուզը գահիտն է, որ մասնավորապես Ահմեդ Աբուլղայդը ընդգծել է, որ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը միջամտել է Կովկասի մեջ Ադրբեջանի և Հայաստանի միջև խնդիրներուն, փախվել է Հունաստանի և Կիպրոսի հետ, հարձակվել արևելյան միջերկրական գազային կոդիներուն վրա։ Աբուլղայդը նաև նշել է, որ իրեն գզայրացն է այն, որ սուրիացիները կօգտագործվին որպես վարձկաններ Ադրբեջանի կողմէ Հայաստանի թեմ պայքարելու համար։ Արևմտյան Հայաստանի հակքարի նահանգի Ակուշկյոյին մեջ հայտնաբերվել է 3 սենյակե փակացած ժայռափոր թամփարան, որը կքննադատվի որպես ուրարտական ժամանակաշրջանի։ Հակքարի համասարանի թասախոս Օմեր Թանյուրեկով ուսումնասիրել է թամփարանը, ասել մենք կարող ենք այս անվանել թագավորական թամփարան, քանի որ այն փակացած է բազմաթիվ սենյակներ է։ Այս ժայռափոր կերեզմանը կպատկանի ուրարտացիներու ձագման շրջանին։
Դեղանքի հետազոտության արդյունքին կարող են գսել, որ այդ դարազաշրջանի ամենահին ժայռապորտամբարանն է։ Թանյուրեկը հայտարարելով, որ դարազաշրջանի նախկին անվանումը հայտնի է որպես Հերկյոլ Ավելցուց։ Մենք այս վայրը անվանեցինք որպես Հերկյոլի ժայռապորտամբարան։ Եթե այն վերցվի պաշտպանության տակ, մեր մշակութային ժառանգությունը կարող ենք պահպանել ավելի երկար դարիներ։ Հոկտեմբերի 5-ին աշխարհի 100-ը ավելի երկրի մեջ կնշեն ուսուցիչի միջազգային տոնը որպես ուսուցիչի և ողջ կրթական ոլորտի աշխատողներու մասնակիտական օր։ 1994 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գոմե հոկտեմբերի 5-ը հայտարարվեցավ որպես ուսուցիչի օր։ 1966 թվականի այդ օրը Փարիզի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի և աշխատանքի միջազգային գազմագերբության գոմե հրավիրված համատեղ կոնֆերանսի ժամանակ ընդունվեցավ ուսուցիչի ղարքավիճակի հետ կապված ուղեցույցը, ինչն ալ ուսուցիչներու աշխատանքը ղարքավորող առաջին միջազգային փաստաթուղթն էր։ Այսօրվա համար նախադեպսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ «Ով որ քաչ է ստեղծագործությունը»։ Վերջապես մենք ունենք կրիվ, զենքով մաքրենք միտ մեր հաշիվ, մեր հայրենյաց պարքն ու պատի, Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։